Ես շատ հակերտ խոսեմ պրակտիկ քայլերի մասին, որը տեսնում ես համար ստեղծված իրավիճակում։ Մենք խոսեցինք բոլոր գրեթե կարծիքներում, հստակ արձանագրվեց, որ տարածաշրջանում տեղում բավականին բարդ բանաձևում է, եւ այստեղ պարզապես պետք է գտնենք մեզ համար ուրեմն շահեկան դիրք եւ փորձենք զարգացնել։ Այս առումով ես այսպես հերթականությամբ նշեմ մի քանի ուղղություն։ Վերադառնում Զանգեզուրի միջանցքի թեմային, որտեղ դա այս պահի ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Ավելի ճիշտ, այսպես մենք հիմա կիրառության մեջ ենք ադրբեջանական-թուրքական ձևակերպումը, տարածաշրջանային կապողների հայ-ամեդ, ուրեմն ապաշրջափակման գործընթացը։ Դա միանշանակ պետք է լինի, ինչպես պարոն Խանյանը նշեց, բացառապես հայաստանական սուվերենության ներքո, եւ այս առումով մենք ունենք հստակ գործընկերներ, դա եւ Իրանի Իսլամական Հանրապետությունն է, եւ նաեւ Արևմուտքը, որը տարբեր մեսիջներով ուրեմն պաշտպանում է դիրքորոշումը։ Այս առումով Իրանի հետ համագործակցությամբ ես ուզում եմ մասնագիտական տեսանկյունից խոսել, որպեսզի ավելի հավաստի հնչի։ Առնվազն պետք է պաշտպանենք Իրանի երկու ուրեմն հետպատերազմյան շրջանում Իրանի հրետորավորության երկու ուղղությունը, մեկը ուրեմն տարածաշրջանում սահմանների անխախտելիության սկզբունքի պահպանումն է, որը նաև իրանական կողմը այսօր դիտարկում է եւ որի մարտահրավեր է որպես գնահատում Զանգեզուրյան միջանցքը, Զանգեզուրի միջանցքը դուք նշեցիք, որ բացահայտ ուրեմն հայտարարություններ բան չկան, բայց խոսվեց նաև իրանական համակարգի հետաքրքրության մասին, նշելով որ այնտեղ հիմնական դերակատար ունեցող ուրեմն ուժերը եւ դա հոգեոր առաջնորդի ինստիտուտն է եւ ԻՀՊԿ-ն է, հա, առանց իրենց քաղաքական բաներով քաղաքական միջոցներով մշտապես, այսինքն սահմանների անխախտելիությունը իրենք այսօր նույնացնում են Զանգեզուրի միջանցքի հետ։ Սա պետք է ֆիքսենք։ Մենք ասենք, որ Զանգեզուրի միջանցքը իրենք դիտարկում են սահմանների խախտում։ Դե ես իրենք իրենց քաղաքչամեքենայով նույնացնում են, եւ հետեւաբար մենք մեր վերլուծությունը դրա հիման վրա պետք է անենք։ Մյուս կարևոր հանգամանքը, որ այս ուղղությամբ իրանական ուղղությամբ հստակ գնում են մեսիջներ տարածաշրջան մահապետիչների արկայության մասին եւ Իսրայելի դերակատարման մասին։ Իսրայելը կարող ենք թողնել, բայց գոնե ահաբեկիչների ներկայության թեման եւս մենք կարող ենք շրջանառել։ Իրանի հետ կապված մի կարևոր բան էլ դարձյալ զուգորդելով պարոն Օդուխանյանին, տեսեք, այս վերջին լարվածության ժամանակաշրջանում իրանական կողմը մշտապես բարձրաձայնում է նոր եզր է այսպես շրջանառում Կովկասի միջանցք։ Կովկասի միջանցքը ենթադրում է Հայաստան, Վրաստան տարածքով դեպի Սևծո եւ Եվրոպա, այսինքն այլ ընտրանք թուրքական ճանապարհներից, որը լրջորեն ուժեղացնում է եւ Իրանի դիրքերը եւ մեր դիրքերը, եւ այսպես այս ցրագնահատական արդեն իսկ հնչեց։ Արցախի հետ կապված միանշանակ հայկական կողմը պետք է բնդի ուրեմն Մինսկի խմբի համանախագահության ֆորմատը, եւ իհարկե դարձյալ 3+3-ի եւ ամփոփեմ։ Տեսեք, թուրքական, քանի որ դարձյալ ես ի պաշտոնե ստանում եմ մոնիտորինգը եւ իրանական եւ վրացական եւ թուրքական լրատվամիջոցների, այս ձևաչափը ի սկզբանե այլ իրավացիորեն նշվեց, որ առաջադրվել է Թուրքիայի կողմից, նպատակը որպես այդպեսին ուրեմն տարածաշրջանում նոր տնտեսական հիմքի վրա նոր քաղաքական մոտավորապես ձեզ ասեմ Եվրամիության օրինակով, հա, բայց աստիճանաբար թուրքական դարձյալ վերլուծական շրջանակների կողմից աստիճանաբար այս ֆորմատին տրվում է Աստանայի ձևաչափի, որտեղ վերլուծությունների մեջ ակնհայտորեն նշվում է, որ 3+3-ը պետք է դառնա Աստանայի ձևաչափ։ Իդեպ, որպեսի նշեմ, թե ինչպիսի ուրեմն հաջողությամբ են նրանք կարողանում իրենց վերլուծությունները իրականություն դարձնել, ուզում եմ նշել, դարձյալ այստեղ կարծիք հնչեց, 2017 թվականին, երբ ձևավորվում էր Աստանայի ձևաչափը, նույն ադրբեջանական եւ թուրքական բաները վերլուծական շրջանակները նշվում, Արցախյան հակամարտությունը եւս պետք է լուծվի նույն ֆորմատով, որի մենք ականատես ըստեղության եղանք պատերազմի հետևանքով։ Հետաբար ամբողջացնելով կկրկնեմ, հա, մենք ունենք հստակ ուղղություններ, թեմաներ, որոնք մեզ համար առնվազն ակտիվության հնարավորություն են ընձեռում, եւ որը որ կարեւոր է, մենք ունենք գործընկերներ այս բոլոր ուղություններում, եւ նրանց հետ ճիշտ աշխատելու արդյունքում կարող են
հնարավորինս բարենպաստ դիրքերից ուրեմն հանդես գալ բավականաչափ վատ իրավիճակում շնորհակալություն։